Ես բոզի տղան եմ, թե դուք չկամ քաղաքականությունից, ասեմ գնացեք ձեր մոր բերանը։ Մի տեղ բարի երեկո, մի տեղ բարի լույս, սիրելի ժողովուրդ։ Խոսում է Վարդան Ղուկասյանը։ Էլ ոչ ամիս ամսաթիվ եմ հիշում, ոչ բան եմ հիշում։ Գիտեմ, որ ոնց որ տեսով 24-ն է, եթե հիշողությունը չի լավաճանում, որովհետև այն ինչ որ տենում եմ ու լսում եմ, ուզում եմ հասկանամ, ինչի հետ մենք գործ ունենք կամ ում հետ մենք գործ ունենք։ Նախ սկսենք Հայաստանի Հանրապետության նախագահ կոչված բոզի տղուց։ Այլ բառերով հնարավոր չի կոչել այդ Վահագն Խաչատրյանա, Խաչատուրյանա, տենց էլ չհասկացանք այդ մարդը ով է։ Այդ մարդը որ հելե գնացել է, հելե գնացել հանդիպել էր այդ բեղերով խախտի տղու հետ, Ալիև կոչվածի։ Ես ուզում եմ հարց տամ ցանկացած իրեն մարդ համարողին, մարդ, չեմ ասում հայ մարդ, մարդ, ուղղակի մարդ, հա, որը կրում է կապույտ անձնագիր։ Դրա ելույթը, դրա խոսքը, դրա խոսալու ձևը Ալիևի, դե որ ասում է, դաժե լավ բան ասելուց ներողություն է խնդրում, նոր է լավ բան ասում Ալիևին։ Բա որ դուք, ախ, ես ուզում եմ հասկանամ, եթե դուք այդքան թրքասեր եք, եթե դուք այդքան Ալիևին սիրում եք, պատերազմը խիստ սարքիք, այսինքն խիստ էս պատերազմը իմիտացիայով տվեցիք այդ հողերը, վերցնեիք, տայիք, պրծնեիք, մեկ այս ժողովուրդը սեն հանողը չէր։ Որ եթե հիմա ձեն չի հանում, մենակ կոմենտարիաներով այդ նույն Վահագն Խաչատուրյան բոզի տղեն, որ հիմա մտնում է Facebook, չգիտեմ, այնտեղ տարբեր կայքեր, YouTube, YouTube, տենում է իր ելույթը, տենում է ելույթի տակի կոմենտարիաների քանակը, որ իով ինչ քֆուր ասես գրում է։ Մորն են հիշե, հորն են հիշե, կնկան, երեխուն, ով ինչ ասես հիշում է։ Ով ինչ տիպի հայհոյանք ասես տալիս է։ Ինքն իրանից գոհ է մնում, թե չէ։ Հասկացանք, սիրում եք թուրքերին։ Հասկացանք, ախպեր, գնացեք այնտեղ ապրեք։ Ի՞նչն է պատճառը, որ չեք գնում այնտեղ ապրելու։ Կամ այդքան մարդու գլուխ պիտի ուտեիք, որ նոր ցույց տայիք ձեր սերը։ Լավ։ Ինչի կերաք այդքան մարդու գլուխ, ինչի շինեցիք այդքան հաշվը, այնտեղ տակ պրծնեիք։ Կամ էլ այսօր հիմա հելել են, ինչ-որ բաներ են տարածում, ինչ-որ կայք ա հելե, ինչ գրող ու սեր ցավա, ասում է, եթե հայերն ուզում են լավ ապրեն, պիտի ցեղասպանությունից հրաժարվեն։ Ծիծեռնակաբերդը քանդեք, տեղը ջրաշխարհ սարքեք, խոսքի օրինակ։ Ես 2020 թվին եմ դրա մասին խոսած, 2020 պատերազմից անմիջապես հետո ես խոսեցի, որ հերթը մի օր հասնելու է Ծիծեռնակաբերդին։ Եվ հիմա եւ նորից ես ուզում եմ շարունակություն ասեմ, հերթը նաեւ հասնելու է Եռաբլուրին։ Հերթը հասնելու է մեր պատմամշակութային կոթողներին, եկեղեցիներին, ասել են, նորից եմ կրկնում, ասել են, որ դուք խաղաղություն եք ուզում, էսթետիկական հաճույքի տեսակետից Եռաբլուրը տհաճ է մեր աչքերին, ասում դառնում ենք այդ գերեզմանակայրը, տենում ենք շիրմաքարի տհաճը, ավելի լավ է այդտեղ գեյ պարկ սարքենք, էդ դրան էլ է մի օրը հասնելու։ Գալու են տրակտորը կոխեն այս կողմից, քարերը բրդելով, հավասարցնելով, հանեն թափեն միան, որտեղ չգիտեմ ինչ որ մի հատ բան սարքեն, հոթել, խոսքի օրինակ, ուզում եք լավ ապրեք, եկեք հոթել սարքենք այդտեղ։ Հիմա էլ ուզում եք լավ ապրեք, եկեք ձեր սեղանները լի լինեն, մեր սեղանները լի են, ես այս բան գրողի տունը ծծացնեմ։ Մեր սեղանները լի են, ինչքան որ լի են, մեզ հերիք է։ Էս ինչ են գրում։ Ես գիտեք ինչ եմ ուզում, ես մի հատ էքսպերիմենտ եմ ուզում, եկեք տես մի հատ էքսպերիմենտ անցկացնենք։ Ուրեմն դիմում եմ Հայաստանի Հանրապետության ժողովրդին։ Հայաստանի Հանրապետությունում կա 2.5 միլիոն մարդ, տենց ընդունենք օֆիցիալ։ Okay։ Ես ուզում եմ գոնե 1000 մարդ մտնի եթեր ու ասի, որ ինքը ուզում է ապրի թուրքերի հետ միասին։ Ինքը սիրում է թուրքերին։ Եթե 1000 մարդ ֆլեշմոբ արեց, ասեմ, ես սիրում եմ թուրքերին, ես ուզում եմ թուրքը գա Հայաստանում ապրի, ես պատրաստ եմ թուրքին իմ տան մեջ գրանցելուն։ 1000 մարդու հլի ասի, ես պատրաստ եմ թուրքին բերեմ իմ տան վրա գրանցեմ, ես բոզի տղան եմ, թե դուք չկամ քաղաքականությունից, ասեմ, գնացեք ձեր մոր բերանը։ Ուզում եմ, որ էդի սկսի Մկոն, այն արվեստագետ են, յոթ ինչ են, կարգի սերիալա, կարգի հաղորդումը Մկոն, որ հենց ասում են 2 մետր հողի համար կռվի կանում, Մկոն։ Առաջի ստարտը դու բեր, դու բեր սկսի։ Հետ հայտարարի, որ դու պատրաստ ես թուրքին բերել է քո քառակուսու, քո տան մեջ գրանցել, է շինել համասեփականատեր։ Քո տնից 2 մետր տալիս ես թուրքին, ամեն մի 1000 հոգի իա դեմքով, ոչ թե փակ, իա դեմքով հլնում ասում է, ես պատրաստ եմ, չգիտեմ, Սուլեյման Դեմիրելին բերեմ, գրանցեմ իմ տան վրեն, իմ տան մեջ շինեմ համասեփականատեր, 1000 հոգի ասի, ես դուրս եմ գալի քաղաքականությունից։ Գնացեք թուրքերի հետ ապրեք։ 1000 հոգի, ոչ ավել։ Էլ հերիք ա։ Ես ուզում եմ տենալ։ Բայց ես այսքան հեշտ ա, բայց ես տնից հիմա բերեք թուրքին գնացեք ձեզ տան վրա, չեք անի, չէ։ Բա հողը խի եք տալի դրանց։ Էդ էլ ա ձերը։ Էդ էլ ձեր տունն ա ախր։ Նույն բանն ա, ի՞նչ տարբերություն, քո երկրից կտրես տալ, թե քո տան վրա բերես գրանցես։ Հենա Շվեյցարիա, Դավոս տեսանք, մեծարգո երկրի նախագահը մի անգամ խեռ տեղ չէր դրել Նիկոլին, արերի հետ էր բանակցում միջանցքի շուրջ։ Բա միջանցքը այդքան լավ բան ա, օքեյ, տալիս եք, տվեք մի հատ էլ միջանցք, մեզի տվեք Ադրբեջանով Ռուսաստան։ Մենք էլ ենք միջանցք ուզում։ Մենք էլ ենք ուզում առանց պասպորտ կոնտրոլ, ինչ ուզենանք, տանենք, բերենք Ադրբեջանի տարածքով դեպի Ռուսաստան։ Ի՞նչ ա եղել որ։ Ախր չի տալի։ Ախր ուզեք, դուք էլ ուզեք։ Գնձո մորը ծծցնեմ, նստի ավտոտ, հայկական համարվելով Ադրբեջանի միջով գնա, բա, Դաղստան, Ռուսաստան։ Խչես է թե։ Ինչ եք եկալ է Հայաստանը ուզում շինել պրախատոյ դվոր, պոռնկանոց։ Բա ես էլ այդպես հարց չկա, միջանցք եք տալեմ, եկեք միջանցքը կոչում ենք Թրամփի անունով, չզողի մերը քունեմ, Թրամփի անունով, Հայաստանով էլ միջանցք ենք եկալը դեպի Ադրբեջան, կոչենք Թրամփի անունով, հարց չկա։ Գնամ, կտա։ Չի տա։ Բայց եկե չի տա, դուք չեք տալը։ Հարց չկա։ Համաձայն եմ։ Լավ, ես չա կատարվում։ Հիմա այս ապրիլի 24-ին նպատակահարմար է գնալ Ծիծեռնակաբերդ, թե չէ։ Ապրիլի 20, ինչքան ապրիլի 24-ին մարդ գնալ է Ծիծեռնակաբերդ, այդքան մարդ տես բանասողի մորը ծծնի կնգա հետ միասին։ Գումարած են 1.5 միլիոնը, որոնք որ նահատակվել են։ Հայեր ուզում եք լավ ապրեք, հրաժարվեք Ծիծեռնակաբերդից։ Հայերը փունեն ձեր մերը։ Այդպես բան ասողի։ Հասնում եմ զուս մնալ, չի լինում այ մարդ։ Ու ոչ մեկ նորից վեճ չա, ոչ մի քաղաքականություն չի լինում ասի։ Էս ինչ եք դուք խոսում։ Էս ինչ եք խոսում դուք։ Կամ են Արցախի հետախուզության այդ պոռնիկ են ծծողը, որ օրը մի հատ խռել, խռով էլ չի բավարարում, ասում է, մեր եկեղեցիները, մեր պատմամշակութային կոթողները վտանգ են ներկայացնում իրանի։ Խնդրեմ։ Ամեն մի բոզի ասեք, այդ հայերեն լեզուն էլ է իրանից վտանգ ներկայացնում։ Հրաժարվեք հայոց լեզվից։ Հրաժարվեք Այբբենարանից, Մեսրոպ Մաշտոցից, Պարույր Սևակից, Չարենցից, Կոմիտասից, սաղ վտանգ են բերեք, չգիտեմ, Թուրքիայի 45 այդ սուլթաններին նկարները խփեք սաղ Երևանով, մեկ Երևանի փողոցները կոչեք Բայազետի անունով, Սելիմի, Ջհանգիրի, Սուլեյմանի, Սուլթան Սուլեյմանի փողոց, Սուլթան, всё փոխեք, էդ ա ձեր ուզածը։ Ես հիմա անգամ զարմանում եմ Ռուսաստանի վրա, բայց ռազմավարական գործընկերն ա, բայց սուս ա մնում, էլ դե սուս մնում։ Է, հադի կողմից հետ ասեք, ուզում եմ նրանց մեղադրել, բայց չեն նրանք կերպ ասեն, տղա ջան, մեզ չես մեղադրում։ Հենա երկի մեջ մեկը չի խոսում։ Մեկը ինչ չի անում, չի ասում, ես չի եք խոսում։ Ինչ ես ասել եմ, մռնում ա իրար հետևից։ Այ քեզի բա, այդ 5000 ջահելներն էին ձեզի խանգարում։ Ասել եմ, սիրելի Զոֆազի ծառայողների ծնողներ, հերթը հասնելու է Եռաբլուրին։ Դա քանդելու է, մի օր էլ դա են քանդելու։ Ասել են, էդի որ տենում եք, էդի մեր ազգային անվտանգությանը վտանգ ա։ Մարդիկ նեղվում են, ստրես են ապրում, թշնամանք ա մտնում մարդկանց մեջ, չի կարելի, չէ։ Քանդել։ Դրաները հերթը, դու տես սուս ստեք, այդ 10 միլիոն դրամերը ստացաք, գնացեք ձեզի ջիպ առաք, չգիտեմ, մեբել առաք, ռումինական, բուլղարական, կառներ, զանավեսկա եւ այլն, ամիս 200 հազար դրամ եք ստանում, ինչ եք ստանում, всё, էն մի մասը թազանովից երեխայա բերե, լավ արե, էլ ինչ ա այդ, ինչ եղավ էն մտանը մեռողներին եղավ, էն հաշմանդամներին եղավ։ Ես էլի դեմ չեմ, խաղաղությանը։ Ինձնից լավ, զինվորականներից լավ ոչ մեկ խաղաղության գինը չգիտի, բայց խաղաղությունը չպիտի լինի դիմացինի ինքնագիտակցությունը, արժանապատվությունը ստորացնելու վրա։ Այդպես խաղաղություն չի լինում, դա մի օր պայթում է։ Կան ուժեր, որոնք որ դա կպայթացնեն, ես չլինեմ, ուրիշը կլինի։ Այդպես խաղաղություն չի լինում։ Էդի կոչվում է շոկի ծծի։ Այդ դա խաղաղություն չի։ Եվ մի օր դա պայթելու է։ Վարդան Ղուկասյանը խոմ չի ասում, ելեք զենք ու զրահ, եկալեք հարձակվենք, իրար մի սուտենք։ Ոչ, եղբայր։ Ես ասում եմ, իմ արժանապատվությանը մի կպեք։ Իմ երկրի անվտանգությանը ու սահմաններին մի կպեք։ Իմ երկրի տարածքից դուրս եկեք։ Իմ ցեղասպանության հետ դուք գործ չունեք, դուք մի ստիպեք ես հրաժարվեմ իմ ցեղասպանությունից, որը որ դուք արել եք։ Հիմա իմ ազգային արժանապատվությանը մի կպի, ոնց տղա։ Դե դա իմ ասածը, միջանցք ես ուզում, ես էլ եմ միջանցք ուզում ուրեմն դե։ Ճանապարհ ես ուզում, ես էլ եմ ճանապարհ ուզում։ Ինչ է նշանակում քարվանսարա, ով ուզի անցնի դառնա։ Ես դե սպեցիալիստներն են ճանապարհ դեպի Ռուսաստան, անցնի դառնա, հարց չկա։ Այ քեզի բա, այ քեզի մոտեցում, կարելի չէ դու երկրի նախագահ ես, հելը գնաց ես ընտեղ, տունը ծծցնեմ, գնամ ես ընտեղ, ամեն բառից հետո ներողություն ա խնդրեմ։ Մի հատ էլ չոքես ծծեիր ավելի լավ էր։ Համ ծծեիր, համ խոսել են, ես հո բանը, շակարատը լցեր խեռի կոկեր բերանը, մենք էլ նայենք օնլայն գեյ պոռնո։ Ահա քո նման բոզի տղեքերը սովորեին ոնց շուրջի խեռը ծծել։ Մտի կոմենտարները կարծեն չեն գրել քո մասին։ Պրեզիդենտ ա կոչվում լավագունածը։ Մեկը մեկից բոզի տղեկի հավաքածու է։ Դրա համար եք Վարդան Ղուկասյանին այդ գնացել թուրքերի խեռը ծծել, որ բերեն փագեն ստել։ Դրա համար եք ասում, թողեք, էդ անցնենք, էդ մենք ձեր երկրից։ Ուզում ենք ձեր երկրից գնանք, ախպեր, էս 200 պատերը ջանգրում են իմ լոյերեն, ասել, բացեք էս մասը, էդ հմա, ձեր երկրից էդ հմա, я հաշվին այդ հմ даже։ Չեն պատասխանում, չեն բացում, ձեր չկա։ Գլխավոր երկրի գլխավոր դատախազի մակարդակով քան լռություն ա։ Որովհետև հասկանում են, գնաց համաները ծծնելու ա։ Չէ, թող մնա մինչև ընտրությունը դենակի չեք կանը։ Ոտերս կերել եք, թե դուք այդ նպատակին կհասնեք։ Բոզի տղեկ։ Նայում ես, հեսա կրթական մակարդակին վերը շինեցին իրաց Բոլոնյան ծրագրով ու սկզբունքով։ Ասացան քո Բոլոնյանը կողքեմ ես, դու ես գալիս է, ինչ ես բերել փաստե ժողովրդի ջանին։ Այդ Բոլոնյանը կողքելու եմ ոռդ, ասացան։ Քո Բոլոնյանով։ Սովետի կրթական ծրագիրը հետ ա գալու։ Տասնամյա կրթություն։ Նույն ծրագրով ոնց որ ես եմ սովորել Հոկտեմբերյանի չորրորդ դպրոցում, տեսի բոլորը սովորել։ Բոլոնյան, կողքեմ ձեր Բոլոնյանը, դրա համար սերունդի մեծ մասը ասեն ագրագետ մեծացավ, ձեր Բոլոնյանով։ You have 1 minute left. Ես հուսամ, որ մենակ ես ու մի հատ բան կա, դիրիժոր կա, խեղճ ու կրակ, եւ Վարդան Հակոբյանը, մենակ էդի չէ, որ կնեք խոսա, բա հելեք խոսացեք, քաղաքական լիդերներ եք, վարեց հելեք խոսա, տերտերի շոր հակեվազզում ես։ Էլով կանդելիքն են, շնի շատ են, պարլամենտ են ուզում մտնել։ Բա խոսացեք, ընդդիմություն եք, քաքը սուտեք։ Այսօր այսքանը, շնորհակալություն, բարի ախորժակ։